Stepana, ես աշխատում եմ SFL-ում որպես product manager ու տենց product-ների հետ կապված տարբեր բաներ եմ անում։ Այսօրվա թեման, ինչի մասին ես խոսամ, նրա մասին, որ ծխելը լավա, ծխացնելը միգուցե լավա ձեր product-ների համար։ Ընդհանրապես, ինչի մասին է իմ speech-ը լինելու, դուք ունեք իդեա, ինչ-որ product-ի, ինչ-որ startup-ի հանճարեղ բան եք մտածել, պետքա հիմա արդեն դա ուզում եք սարքեք, բիզնես անեք ու դառնաք միլիարդատեր։ Բայց իրականում իդեան տենց նենց բանա, որ բոլորը ունեն, ու իդեան ինքն իրանով այդքան էլ մեծ արժեք չունի։ Ինչ է պետք անել այդ իդեան ունենալուց հետո։ Բարի ձեզ։ Կա մի հատ լավ tool, որը կոչվում է Lean Canvas կամ Business Model Canvas, մի ժամ առաջ սրա վերևի սենյակում դրա մասին խոսում էին։ Նախ շատ ցանկալի է սարքել այս business model-ի canvas-ը, ինքը օգնում է ձեր իդեան բաժանել տարբեր բաղադրիչների, հա, հասկանալ ինչ պրոբլեմա լուծում, ում համար է լուծում, ոնց է դուք ինչ արժեք եք դուք ստեղծում ձեր user-ի համար, ոնց է այդ արժեքը տալու ձեր user-ին։ Դրանից հետո, երբ որ դուք ես կանվասը սարքել եք, դուք հավանաբար պետքա էքսպերիմենտներ անեք ու այն պրոբլեմը, որը ձեր կարծիքով կա, հասկանաք ինչքանով է ինքը ճիշտ պրոբլեմ, որովհետև մեկ-մեկ մարդիկ իրանց կարծիքով հանճարեղ product-ներ են մտածում, օրինակ sense clip, որը մեջ կարած բաժակը դնես սեղանի կողքը, բայց պարզվում է, որ իրականում կարելի է սեղանի վրա դնել այդ բաժակը ու այդ ամբողջ ստարտափը այդքան էլ մեծ իմաստ ունեցող ստարտափ չի։ Այս sense բանը է լինում, եթե ձեր problem-ը չեք ստուգում ու սկսում եք արտադրություն անել։ Պատկերացնում եք, այս մարդը գնացել է 3D print-ը արել, ինչ-որ ֆիրմայա կթե որ սարքեն բերես, գցել է ծախել AliExpress-ում 0.33 ցենտով ու պարզվել է ոչ մեկին պետք չի։ Դրա համար պետք է հասկանալ ձեր օգտագործողի պրոբլեմները։ Դրանից հետո, երբ որ դուք արդեն հասկացաք պրոբլեմը, պետք է ձեր առջև մի հարց դնեք. Ինչ եմ ուզում ես սովորեմ էքսպերիմենտից, որը պատրաստվում եմ անեմ։ Հա, երբ որ դուք անում եք նոր եք սկսում ստարտափ, միանգամից են ցարքել վերջնական product-ը ու սկսել իրան վաճառել, այդքան էլ խելոք չէ, որովհետև դուք կարող ես ասեք հազարավոր, 100,000-ավոր դոլարներ, ժամանակ, ռեսուրսներ ու վերջում ոչ մեկին պետք չլինի։ Դրա համար դուք պետք է ինչ-որ բան սովորեք ու այդ հարցին պետք է պատասխանեք ձեր համար։ Դրանից հետո պետք է բարձրացես։ Երկրորդ ֆազան, հա, դուք արդեն ձեր իդեան սարքել եք business model canvas, պրոբլեմը շատ թե քիչ ստուգել եք, հիմա ուզում եք հասկանաք ինչքանով է ինքը պետքական, որովհետև երբ որ դուք սարքում եք ստարտափ, դուք մենակ հավեսի համար չեք սարքում, հա, դուք բիզնես եք անում, դուք ձեր product-ը ուզում եք, որ մարդիկ օգտվեն այդ product-ից ու ցանկալի նաև փող վճարեն ձեր product-ի համար։ Ու ոնց փորձենք հասկանանք, հա, կա արդյոք հետաքրքրվածություն ձեր սարքած product-ի, ձեր իդեայի մեջ, թե չէ։ Ցանկալի է դա անել առանց build անելու այդ ամբողջ product-ը ու ստուգել ձեր ամենառիսկային ենթադրությունը, հա, դուք ենթադրել եք, որ ձեր product-ը մարդկանց պետք է։ Օրինակ, sense problem, հա, մարդիկ միշտ կորցում են տելևիզորի պուլտը։ Ու problem-ա, չէ, միշտ ընկած չգիտեն ոնց գտնեն։ Okay, դուք գտել եք problem-ը, problem-ը ճիշտ է, այն սեղանի թեման չի։ Հիմա, բայց լուծումներ եք սկսում մշակել։ Ու այսպես բան եք մշակում, հա, մտածել եք, sense, այսպես հիասքանչ գլխարկ, լիպուչկայով պուլտեր կարելի է կպցնել, կյանքում չես կորցնի։ Բայց իրական անիմաստ է sense բան արտադրել, էլի սա պետք է հասկանալ, միչև արտադրելը, միչև շուկա դուրս գալը կարելի է, սա շատ ակնհայտ է, որ անպետք բան է, բայց լիքը ուրիշ բաներ այդքան է ակնհայտ չի, որ անպետք են ու մարդիկ սարքում են։ Օրինակ, հատուկ վինտիլատոր, որով փայտիկներին կպած ու սառացնում է ձեր այս դոշիրակը ուտելուց առաջ։ Այ այ ասա, customer-ը կտավ իր product-ին։ Դրա համար ես հիմա կպատմեմ մի քանի ստրատեգիաներ, թե ոնց է կարելի ստուգել, արդյոք ձեր կոնցեպտում կա հետաքրքրվածություն, թե ոչ մեկ չի հետաքրքրվում ձեր մտածած լուծմամբ, ձեր մտածած product-ով։ Դրա շատ հեշտ ձևերից մեկը landing page սարքելն է։ Դուք նկարագրում եք ձեր product-ը մի հատ edge-ով ու ասում, օրինակ, buffer-ի օրինակը, իրանք հետաքրքիր ստարտափ էին, ասցին եկեք sense, դուք Twitter եք ուզում անեք, դե Հայաստանում դա այդքան տարածված չի, բայց դրսում բաղկային հաճախ են օգտագործում Twitter-ից։ Ձեր Twitter-ը կավտոմատացնենք, դուք գրեք որ ժամին ինչ է պետք post անել, ես քո փոխարեն այդ post-երը կդնեմ։ Product-ը չկար, կար մենակ իդեան, այդ
CEO-ն, հիմնադիրը, սարքեց landing page։ Դրեց տարբեր pricing plan-ներ, ամիսը $0, $5, $20։ Ու այդ էջը դրեց, սկսեց Facebook-ում գովազդ դնել, Google-ում գովազդ դնել, տարբեր տեղեր պատմել։ Ու սկսեց հետևել արձագանքին։ Երբ որ մարդիկ սկսեցին paid version-ների վրա click անել, ու նախնական գրանցվել, որ իրանք կօգտվեն այդ paid version-ից, այդ մարդը ասաց, «Ահա, լավ է, ես արդեն ծախել եմ իմ product-ը, հիմա կգնամ կսարքեմ»։ Որ այն մարդկանց, ովքեր հետաքրքրվել են, չգիտեմ, $100 եմ, հա, ծախսեք գովազդային բյուջե, տեսել եմ, որ արդեն մի 3-4000-ի ծախել եմ, եթե ունենայի։ Կարելի է սարքել այս product-ը։ Մյուս տարբերակը, explainer video։ Շատ լավ սրահօրինակա Dropbox-ը։ Ոչ թե գովազդ նկարահանեք, այլ մի հատ փոքր վիդեո սարքեք, որով ցույց եք տալիս, բացատրում եք ձեր product-ը ինչ է անում, ինչ արժեքա իրենց ներկայացնում։ Dropbox-ը ուներ 5000, եթե չեմ սխալվում, մարդ, որոնք beta այդ բանի waiting list-ում էին, որ Dropbox-ը դուրս գա, իրենք գրանցվեն։ Dropbox-ը սարքեց այս վիդեոն, ես այս վիդեոյի զոհերից մեկն եմ։ Շատ վաղուց սկսեցին իրենց homepage-ում ու սկսեցին promote անել։ Մի օրվա մեջ 70,000 հոգի ավելացավ այդ waiting list-ի մեջ, զուտ որտեղ վիդեո շատ հեշտ էր podcast-ին, ինչի մասին է project-ը։ Մյուս տարբերակը crowdfunding։ Այստեղ կարող եք թեթև ինչ օպերատիվ սարքել ձեր application-ի, գցել Kickstarter, Indiegogo, այնտեղ տարբեր պլատֆորմաներ կան, որտեղ ձեր product-ի concept-ը տեղադրելով, prototype-ի մասին ինֆորմացիա տեղադրելով, դուք կարաք կանխավճար վերցնել կամ նույնիսկ ինչ-որ ինվեստիցիա, donation մարդկանց կողմից, որ հետո կառուցեք ձեր product-ը։ Մանավանդ սա օգտակար է ինչ-որ hardware-ային բաների համար, հա, smart watch եք մտածել։ Հայաստանում տենց team կար, իրանք smart բաժակ էին մտածել, որը ինչ-որ զարդիշնիկ կար իրա մեջ ու տակացնում էր մեջի կոֆեն, հա։ Իրանք սարքել էին, գցել էին crowdfunding ու փող էին հավաքում։ Առաջին վերցան այդքան լավ չէր, երկրորդը մի քանի $100,000 հավաքեց ու հույս ունեմ իրանք արդեն build են անում իրանք project-ը։ Կարելի է պարզապես սարքել ձեր ենթադրած application-ի product-ի prototype։ Օրինակ դուք մտածել եք mobile application, որով մարդիկ, չգիտեմ, ընտրելու են ավիատոմսեր կամ ինչ-որ կատուների նկարներ են իրար հետ համեմատելու։ Շատ թուլեր կա, օրինակ InVision-ը, Marvel App-ը, Popka, Proto.io, Azure, այդ բոլոր թուլերով դուք կարաք շատ հեշտ սարքեք ձեր application-ի prototype-ը մի քանի ժամվա կամ տենց մի քանի ժամվա ընթացքում։ Դրանից հետո կարաք դուրս գաք փողոց, տենց մոտենակ մարդկանց, դուք հա ենթադրել եք հա, որ ուսանողները ձեր auditorian-ն է։ Ուսանողների համար է ձեր application-ը։ Մտեք համալսարան, սկսեք ուսանողներին ինչ-որ ձեղճի քարտ առաջարկել նվեր կամ մի հատ sneakers տվեք, ասեք այս sneakers-ը քեզ, մի հատ այս application-ը 2 րոպե փորձի օգտագործես։ Այդ application-ը տակից չի աշխատում, ոչ մի իրական ինֆորմացիա այնտեղ չի գնում։ Զուտ սարքած ոնց որ բալվանկա է, բայց մարդը սկսում է օգտվել ու դուք տենում եք։ Մարդը հետաքրքրվեց դրանով, թե չէ, ինչ որ խնդիրներ կան, թե չէ, ու շատ հեշտ է դա անել։ Մի օրում կարելի է ձեր մտածած product-ի prototype-ը սարքել ու հասկանալ, մարդկանց դուրը գալիս է, թե ինչ որ բան պետք է փոխել։ Մյուսը, կարելի է կամ Facebook-ի գրուպաներ, ֆորումներ, community-ներ, հա, Reddit-ում լիքը channel-ներ կա։ Ինչ որ product եք մտածել, դրա մասին կարաք մի հատ post բացեք, դրա մասին գրեք, տեսնեք մարդիկ ինչ են գրում։ Սա գրում են հիմարություն, հա, թե ասում են, հա, թույն բան է, եթե լինի վաղը կառնեմ, այսօր կառնեմ, երեկ կառնեի։ Կարելի է survey անել, հա, էլի Facebook-ում կարաք ինչ որ Amazon-ի gift card խաղարկեք, ասեք, չգիտեմ, random 3 հոգու կտանք, ով որ լրացրել է survey-ը, գցեք, տեսնեք մարդիկ ինչո՞ ձեր հետաքրքրող հարցերին պատասխան են։ Կարելի է product, հա, idea spotting network-ներ կա, օրինակ product hunt-ը դրանցից ամենամեծն է։ Այդտեղ post եք անում ձեր product-ի մասին ու էլի review-ներ եք հավաքում, feedback-եր եք հավաքում, հասկանում եք ինչքանով իմաստ ունի այդ product-ը ամբողջությամբ սարքել։ Պրեզենտացիաներ, ամենա sense simple հին ձևերից մեկն է, օրինակ Microsoft-ը շատ լավ օրինակ է դրա, MS-DOS-ը, երբ որ իրանք IBM-ին վաճառեցին, իրանք չունեին այդ օպերացիոն համակարգը, իրանք վեր էին կացել Bill Gates-ը, Steve Ballmer-ը ու Paul Allen-ը իրար հետ, գնացել էին IBM-ի գրասենյակ, որտեղ IBM-ին պետք էր նոր օպերացիոն համակարգ։ Ու տենց պրեզենտացիային արի, ասել էին այսպես թույն ֆունկցիաներ կա մեջը, կարում ես կոփի անես, paste անես, sense text գրես մեջը։ IBM-ում դες նայեցին, ասին, շատ լավ է, առնում ենք։ Երբ որ առան, դրանից հետո Microsoft-ը գնաց, այնտեղ գտավ ումից է կարելի տենց բան առնել, մի քիչ դզել փչել ու դարավ Microsoft, որին մենք գիտենք։ Սա այս առաջին ֆազան էր, հա, զուտ հասկանալ կա հետաքրքրություն ձեր սարքած, ձեր մտածած կոնցեպտում, թե չէ, առանց ոչ մի բան ռեալ սարքելու։ Լավ, դրանից հետո
մի քիչ ավելի խորը, հա, գնանք, ենթադրենք, դու մտածեցիք, որ հետաքրքրություն կա, նախնական ինչ-որ survey արեցիք, prototype տվեցիք, մարդիկ հետաքրքրված են, ինչ անել հետո, սարքել ամբողջական product-ը, մեկա թանգա, դրա համար կա մի հատ բան, որը կոչվում է MVP, minimal viable product, հա, այսինքն ամենափոքր, բայց կենսունակ product. Սրա մեջի խնդիրը ինչն է, այս MVP-ն միշտ ունի մի հատ problem իր մեջ. Դուք պետք է սարքեք minimal ու viable. Այսինքն ինքը համ պետք է լինի այնքան փոքր, որ դուք իր վրա շատ քիչ ռեսուրս ու ժամանակ ծախսեք, բայց ինքը պետք է իմաստ ունենա, value-ը, արժեք ունենա user-ի համար. Ու ո՞նց է պետք ճիշտ MVP սարքել, հա, այս minimal product-ը. Այստեղ sense մետաֆորիկ օրինակ կա, որ եթե ձեր user-ը ձեզնից մեքենա է ուզել, պետք է նախ հասկանալ ինչ է ինքը ուզում, հա, մեքենան որպես այդպեսին, ու այստեղ մի քիչ շատ պարզեցված է, էլի, ինչ է անում մեքենան, ձեզ A կետից B կետը հասցնում է քայլելուց արագ, եթե դուք սարքեք սկզբից մի հատ A, մեքենայի մասա, չէ, տանեք տակ, էսա, մինիմալ սարքել եմ, հավանում եք, ոչ մեկին չի օգնելու այդ ակը արագ տեղափոխվել։ Ասեք լավ, երկու ակ կարանք բերենք, էլի պետք չի, հա։ Հետո երկու ակ կորպուսով, բայց ղեկը չկա, էլի ոչ մեկին պետք չի, այսինքն սենց անել պետք չի, իսկ սա դրա ուրիշ տարբերակն է, հա, դուք անում եք սամակատ, սամակատ չէ, սքեյթ, մարդը արդեն կարում է ակետից բեկետը մի քիչ արագ շարժվի, բայց ասում է, գիտեք, ընկնում եմ, չեմ կարող բռնվեմ, ասում ես լավ, ռուճկա կսարքեմ, կլինի սամակատ, ասում է, հա, լավ է, բայց երկար տեղ չեմ կարում գնամ, ասում է, լավ, քեզ հեծանիվ կտանք, հա, ու սա մետաֆոր է, բայց իմաստը սրա այն է, որ MVP-ն դա այն ամենափոքր բանն է, որը դուք կարաք սարքեք, որը ձեր product-ի արժեքը հասցնում է օգտագործողին։ Շատ հաճախ մարդիկ, մանավանդ IT-շնիկները, տեխնոլոգիստիկ կամպանիաները, իրանք երբ որ պետք է ինչ-որ product-ի MVP սարքեն, իրանք սկսում են մտածել, ինչ ֆունկցիաներ պետք է լինի մեր site-ի մեջ, հա, իրանք մտածել են, օրինակ, ավիատոմսերի էլի բան, հա, poisk-ի site սարքեն, ու սկսում են մտածել, համատություն քաղաքներ, սա հանենք հələ, որ կլի MVP, բայց իրականում MVP-ն ուրիշ է, MVP-ն ասում է, ո՞նց կարամ ես value-ն, այն արժեքը, որ ես ստեղծում եմ user-ի համար, ամենահեշտ ձևով, ամենաէժան արագ ձևով հասնեմ user-ին։ Ու հենց էտա, որ սարքել MVP միշտ չի, որ նշանակում է կոդ գրել, շատ հաճախ մարդիկ նստում են, եթե ինչ-որ product են մտածել կամ իդեա ունեն, սկսում են ծրագրավորող ման գալ ու սկսել միանգամից գրել ծրագիր, հաճախ դա պետք չի լինում։ Հիմա պատմեմ, ինչ ձևի ավելի կոմպլեքս MVP-ներ կան այն առաջին ասասներից բացի։ Մեկը կոչվում է concierge MVP, concierge-ը երևի գիտեք, հա, հյուրանոցում այս մարդն է, որը ցենց ծլնգացնում է, ինքը ձեզ ինչ-որ բաներով օգնում է, concierge-ը ասում է, արեք ինքներդ մանուալ այն ամեն ինչի, ինչը որ պետքա ձեր application-ը աներ, օրինակ, շատ լավ էլի օրինակ ասրա, food on the table startup-ը, հիմա ինչ-որ rebrand են եղել, իրանց իդեան ինչ էր, որ մարդկանց համար առաջարկում է շաբաթվա մենյու, այն ուտելիքների, որոնք իրանք ուզում են ուտեն, ու երբ որ մարդիկ մենյուն ընտրում են, այդ մենյուն վերածվում է shopping list-ի, ինչ ապրանքներ, որ օրը պետք առնել ինչ քանակությամբ, ու մարդիկ կարում են գնան հեշտ shopping-ը անեն, կամ նույնիսկ իրանց փոխային այդ shopping-ը արվում է, իրանց տուն առաքվում է այդ սնունդը, այս ստարտափի հիմնադիրը առաջին փուլում site չուներ, ինքը գնում էր մարդկանց տուն մենյուով, դուրը ծեծում էր, ասում էր բարև ձեզ, ամիսը չգիտեմ $50, հա, ասում էր ի՞նչ եք այս շաբաթ ուզում ուտեք, իրենք իրար այդ մենյուն ընտրում էին, ինքը դրա հիման վրա գնում սարքում էր առևտրի ցուցակը, բերում էր տայս էր, ասում էր երկու շաբաթի առնում եք SSSS, երեք շաբաթի SSSS, երբ որ ինքը ունեցավ բավականաչափ օգտագործող customer, որոնք իրան ամիսը $50 վճարում էին, ինքը ասեց օքեյ, հիմա կարելի է սարքել site, մեծացնել աուդիտորիան, հա, այսինքն ինքը նույնիսկ site չէր սարքել ու իր հետագա IT մեծ project-ը տենց ստուգել էր, պետքական է թե չէ, ու ինչքանով են իրան վճարում։ Մյուս տարբերակը կոչվում է Wizard of Oz MVP, երևի տեսել եք, ես ռուսերեն վաշեբնիկ Իզումրուդնովը գորդեա սրա անունը, ինչ էր, հա, իրանք որ մտան հերոսները գլխավոր դահլիճ, այնտեղ սենց մեծ գլխում սենց գլուխ էր, կողքը կրակներ էր, սենց շատ բարձր ձայներ, հե-հե-հե-հե բան, ինչ որ, ու դա շատ տպավորիչ է, բայց հետո տենց պարզվեց, որ Զանևեսկայի հետևը մի հատ պուճուր կոլոտ կուզիկ պապի է, որը տենց ինչ-որ բաներ է քաշքշում ու դա աշխատում է, այսինքն այդ ամեն ինչը իրական չի, սրան ասում են emulating real stuff, հա, approach,
ու սրա օրինակներից մեկն է, այնակ High Film application-ը, որի հեղինակը այնտեղ նստած է։ Սա հայկական application-ն է, որը Երևանի կինոթատրոններում առաջին իրա վերսիան ասում էր, որ ժամին որ կինոթատրոնում ինչ կա։ Դու տենում ես application-ը, իրա front layer-ը, ու տակից ինչա կատարում այդ մարդը ամեն օր գիշերը, միջի ժամը 2-ը, ձեռով նստած այդ սաղ կինոները Facebook-ի էջերից, սայթերից նայում գրում էր։ Հա, սկզբից ձեռով, բայց ամենաառաջին վերսիայում սկրիպտ չկար, որ ավտոմատ գնում ջոկումա որտեղ ինչա, ձեռով նստած կոնտենտը լցնում են։ Բայց դու տենում ես, որ ինքը աշխատող application է, ինքը գտնում է կինոները, գիտի որտեղ ինչա եւ այլն։ Նույն ձեւի սա հետո կարային օրինակ Tom's-երի գնուման էին մանուալ։ Դու գրեիր ուզում եմ Tom's, ինքը ասել սյո, քո Tom's-ը հեսա կլինի, ինքը վեր կանար գնալ կինոթատրոն, real Tom's-ը առներ ու հետո այնտեղ սպասեր ձեզ։ Իրականում մի քիչ լավ ստացեց իրանց դեպքում, ինքը չի գնում կինոթատրոն ու հիմա շատ ավելի լավ աշխատող ցն զարգացած ապա։ Սրա օրինակներից մեկը Zappos-ն է, ամերիկյան կոշիկների ամենամեծ վաճառող սայթն է։ Ինչ էին իրանք արել սկզբում, մի հատ սայթ էին սարքել, որտեղ դու կարեիր օնլայն կոշիկ ընտրել։ Բայց իրանք էլ ամեն ինչ չունեին, իրանք էլ էլ գնում զերով այդ կոշիկներ նկարում էին, վերում դնում էին, search էին անում, իրանք էլ զանգում էին խանութներ ճշտում էին այդ կոշիկը թե չէ, գնում առնում, վերում էին քեզ տալիս էին։ Տեսան, որ շատ է մարդիկ օգտվում, տակի ծրագիրը լավացրեցին։ Մյուս տարբերակը այս product-ի ստուգելու կոչվում է piecemeal MVP։ Ինքը ասում է, այն product-ը, որ դուք ուզում եք ստեղծեք, փորձեք այդ նույն արժեքը user-ներին տալ եղած արդեն սերվիսների միջոցով։ Սրա լավ օրինակ կա Steve Blank-ի պատմությունից, այդ մարդը Lean Startup գրքի ու տենց Startup Owner Manual-ի հեղինակներից է, շատ օգտակար գիրք է, եթե ուզում եք ստարտափ անեք։ Իր մոտ եկել էր մի խումբ մարդ ու դա հələ 2000-ականների սկիզբն էր, ու ասում էին, որ իրանք ուզում են սարքեն ուրեմն sense դրոններ, որոնք թռնելու են դաշտերի վերևով, նկարելու են ինչ աճում, ոնց աճում, ու այդ ինֆորմացիան ֆերմերներին ծախելու են, որ այդ ֆերմերները վերևից sense նայեն, հասկանան, որ թե կալարածքի ժուկ կա, պետք է գնան չոբան, փշսնել, ու տենց շատ օգտակար բան էին մտածել։ Այն ժամանակ էլ տենց էժան դրոններ չկար, որ առնես, թռցնես եւ այլն։ Մեծ պրոյեկտ էին մտածել ու պատրաստում էին սարքեին, բայց ստեղ խնդիրը այն չի, կարա կարծոք դուք սարքեք դրոն, որը կթռնի ու վիդեո կնկարի։ Ստեղ ավելի շատ խնդիր այն է, ֆերմերները ձեզ այդ վիդեոյի համար փող կտան թե չեն տա։ Որտեվ իրական խնդիրը այդ է, ֆերմերները փող կտան թե չէ։ Ինչ ասեց այդ Steve Blank-ը այդ երիտասարդներին։ Ասեց, գնացեք մի օրով վարձեք վերտալյոտ, մի հատ լավ կամերա վերցրեք ու սկսեք թռնել այդ դաշտերի վերևով ու վիդեո նկարել։ Այդ ինչը որ ձեր դրոնը 2 տարի հետո սարկած նկարելու է։ Հետո այդ ձեր վիդեոով գնացեք ֆերմերի մոտ ու տեսեք ինքը ձեզ դրա համար մի կոպեկ փող կտա թե չէ։ Եթե տա, ասեք լավ, մենք գնում ենք սարքենք այդ դրոնը։ Եթե չի տա ու ասես ինձ պետք է չի, ես լիքը երեխա ունեմ, իրան գնում նայում եմ որտեղ ինչ աճում, վերջ, պետք է չի ձեր ստարտափը ոչ մեկին, հա։ Ու մյուս մի հատ էլ տարբերակ, հա, ոնց է կարելի տեն ստարտափ անել։ Կոչվում է one painkiller feature։ Դուք կարող եք մտածել շատ sense advanced մի հատ հարթակ կամ ինչ-որ product, բայց իր հիմնական core ամենա մեծ value-ն կարելի է մի հատ feature-ով նկարագրել։ Օրինակ հայկական project-ներից մեկը Rate.am-ը կոչվում։ Սկզբում ինչ էր այս site-ը։ Բանկերի ցուցակեր մի հատ պարզապես ու ամեն բանկի դեմը գրած էր իր փոխարժեքը դոլարի, եվրոյի ու ռուբլի, ուրիշ ոչ մի բան չկար, ոչ կարում էիր նայեր 3 կուրսը ինչ է եղել, ոչ կարում էիր դիագրամով նայեր ոնց են կուրսերը տատանվել, ոչ ուրիշ վալյուտաներ կային, ոչ չենջեր կային, մենակ այսքաններ ու վերջ։ Ну այսքանը չէ, լենի մասածը։ Հիմա սա արդեն տենց զարգացած տարբերակն է։ Դուք կարաք այդ ամենը simple տարբերակը սարքեք, տենակ օգտվում է մարտիկ թե չէ, նոր այդ լիքը feature-ները ավելացնենք, որտեվ շատ հաճախ է լինում, մանավանդ IT-շնիկների մոտ էլի ասում եմ, շատ եմ առնչվել այդ խնդրի հետ, ուզում են մի հատ project սարքեն, ուզում են այդ project-ը բոլոր խնդիրները լուծի այդ ոլորտի հետ առնչվող, հա։ Պատկերացեք, եթե taxi application սարքեցնեք, GG analog-ը,
ու ի սկզբանե կարանայիք մեջը բոլոր տիպի մեքենաները պատվիրեիք, վարորդի սերը ընտրեիք, քարտով ամենասկզբից քարտով, փոխանցումով, PayPal-ով վճարեիք, այդ ափը միջև սարքեիք բրցեիք, դուք հիմա հələ գերում եք այդ ափը, իսկ GG-ն ու Yandex-ը ունեն իրանց շուկան, հա, ու իրանք արդեն այնտեղ ապրում են, ու ձեր ափը երբ որ դուք վերջացնեք, ոչ մեկին պետք չի լինել։ Հիմնական էս էի ուզում պատմեի, տարբեր մեթոդներ, թե ոնց է կարելի ստուգել ձեր իդեան կդառնա բիզնես թե չէ ու ինչքանով հաջողակ բիզնես կլինի, դրանից հետո պետքա սովորել նրա վրա ինչ որ դու կարել եք ու հասկանալ, շարունակում եք այդ ուղղությամբ, թե փոխում եք ու լրիվ ուրիշ բան եք արդեն սկսում կառուցել։ Շնորհակալություն, երևի այսքանն է, եթե հա այսքան փոքր, դե արդեն 5 րոպե մնաց, հա, հարցերի համար ինձ խնդրեն ասեմ, որ այս միկրոֆոնի մեջ խոսակ, որ YouTube live stream-ում դա երևա, խնդրեմ YouTube live stream։ Բարև ձեզ, որ էտապում է պետք intellectual property-ն բանանել, իդեայի intellectual property-ը ես անձամբ չեմ առնչվել երբևէ, որ գրանցել, եթե ինչ-որ սենց թույն տեխնոլոգիա է կանում, այն ինչ-որ բան է կարտադրում, կարող է պետքա, բայց նույն բիզնես, օրինակ social network-ը, հա, մտեղ դու պետք է չի գրանցես գաղափարը, որ մարդիկ իրար friend են այդ անում, դա չգրանցվող է գաղափարը ինձ թվում, հա, դու քո trademark-ն ես պահում, հա, այնտեղ the facebook account-ը գրեցիր, գրանցեցիր, trademark-ա եւ այլն ապրանքանիշը, երևի դա, բայց տենց այդ ոլորտում երբեք տեն շատ չեմ խորացել։ Երբ որ ունենաք մի քանի 1000 user ու իմանաք, որ հաստատ աճում եք, այդ ժամանակ պետքա գտնել մեկին, ով դրանից լավ գլուխ անում ու խոսալ։ Այդքանը։ Ուրիշ հարցեր չկան։ Շատ շնորհակալություն, ուրեմն ես վերջացրեցի։ Ահա։